Unboxing եւ unpacking Ֆաբերլիկում։ Չէի սպասում սենց որակ, ամեն ինչ սպասում էի, բացի այս որակից։ Ձգվող, շատ փափուկ, շատ կոմֆորտ։ Մի քիչ ինչ-որ տարօրինակ հոտ ա գալիս, պետք է լվալ։ Դուք ուզում եք ձեր հետ եք իսկයි։ Արտիկլ 87 15 72 տաբատը եւ արտիկլ 87 05 54 բլուզը։ Այստեղ կոճակներով է։ Կոճակ, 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 կոճակ։ Չեք հավատալ, թե ինչքան մեծ չափ եմ վերցրել, XL։ Հագուստ, որը կոմֆորտ է նստում, ծածկում է բոլոր ավելորդ տեղերը։ 95% պոլիեստեր, 5% էլաստան։ Շատ եմ ցավում, որ Ֆաբերլիկը հրաժարվել է վիսկոզաներից, որովհետև մենք ունենք շատ տնական հագուստ Ֆաբերլիկից, որ վիսկոզայից է, ու անկեղծ ասած շատ եմ հավանում այդ հագուստները։ Ձեռքի հատվածում սենց մանժետ է, այստեղ այսպես воротничок է կլորավուն։ Տաբատը մանժետով է, ոչ մի հատուկ բան, որակը իդեալական է։ Իդեալական կարած է, ոչ մի տեղից ոչ մի թել դուրս չի գալիս։ Տակը սենց է, կտորի։ Գնացինք փորձենք մյուսը։ Տարբերակ, հաջորդ։ Արտիկլ 87 15 66, սա բլուզն է։ Եվ 87 15 84, սա տաբատն է։ Մյուսը ամեն ինչը նույնն է, ձգվող, կտոր, փափուկ, արտիկլ 87 15 78 տաբատը, 87 15 60 բլուզը։ Ամեն ինչ նույնն է, կարվածքները նույնն են, կոճակներով, իդեալական կարված է։ Չմոռանաք վերջում գրել, թե ձեր կարծիքով որ ինձ ամենաշատը սազեց։ Շատ հետաքրքիր է իմանալ։